Իհարկե հաճույքով են հիշում մեր նախորդ հանդիպումները։ Շատ ուրախ եմ, որ չնայած Եվրամիության առջև ծառացած բազմաթիվ խնդիրներին և ձեր հակացած օրակարգին դուք հնարավորություն գտաք այցելելու Երևան։ Իհարկե տեղյակ եմ, որ Հունաստանի հետ դժվարին բանակցություններում կարողացաք առաջընթաց արտանագրել։ Ակնհայտ է, որ մենք շահագրգռված ենք Եվրամիության տարածքում, կայունությամբ ու նաև մեր դարավոր բարեկամ Հունաստանի խնդիրների արագ լուծման։ Պարոն նախագահ, մենք պատրաստ ենք ջանքեր գործադրելու, լուրջ ջանքեր գործադրելու, խորացնելու Եվրամիության հետ մեր հարաբերությունները։ Եվ լիահույս եմ, որ մենք իդեմս ձեզ ունենք հզոր աջակցի, բարով եկեք էլ Հայաստան։ Thank you very much, Mr. President. It was, for me, it was obvious that I have to find... And when I'm talking about friendship... Հայաստանի միջև ես խորապես համոզված եմ, որ սա շատ հովանդակալից հարաբերություններով պայմանավորվող ընկերություն է։ Deeply believe that the friendship between us is something very substantive and this is the reality. In fact, I'm here... Ենք այստեղ, որպեսզի հաստատենք, թե Եվրոպական միության համար որքան կարևոր է Հայաստանը և թե ինձ Եվրոպական խորհրդի նախագահիս համար որքան կարևոր է նոր համաձայնագրի շուրջ բանակցությունները մեկնարկելը։ New negotiation is about the new agreement. Շատ ուրախ եմ նաև, որ օրենքի համաձայն դուք նախաձեռնել եք սահմանադրական բարեփոխումների գործընթաց, և կուզենայի նաև իմանալ գործընթացի ձեր գնահատականը։